Կարում եմ միջնորդություն նշանակում է դատաբժշկական փորձակենդություն եւ 14 զրոյինգ այդ քնդի ուշադրություն դարձել ամսաթվի, որ Երևանից է արդեն իհարկե եկել այդ դատաբժշկական փորձակենդությունը 14 զրոյինգ 14 թվականին արդեն արկա է առաջին դատաբժշկական փորձակենդությունը, ես փորձակենդությունային առանձին կանդրադառնամ, իմ տրամադրության տակ կա, պարզապես փաստական հանգամանքներ ներկայացնեմ, որից հետո կանդրադառնամ դրան։ Ուրեմն դրանից հետո ես անմիջապես, քանի որ ուրեմն այդտեղ արդեն իրական ֆիքսված է, որ մասնավորապես ուրեմն Գաֆելյանը տարակում է Յարթից հեռոս հիվանդությամբ, եւ իրականում նաեւ կա եզրակացություն, որ Հայաստանի Հանրապետությունում այդ հեռանը հնարավոր չէ բուժել, այսինքն պետք է կատարվի Յարթի փոխպատվաստը, որը Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չէ։ Դրանից հետո ես անմիջապես ուրեմն դիմում եմ գլխավոր դատախազին հետեւյալ խնդրանքներով։ Կայացնել որոշում կալանավոր Սոնի Գաֆելյանի խափանման միջոցը փոխելու, նրա նկատմամբ որպես խափանման միջոց կամ ստորագրություն չհեռանալու մասին կամ ազգական երաշխավորություն կիրառելու մասին, հանձնել քննության խմբի ղեկավարին, որպեսզի նա կայացնի Սոնի Գաֆելյանի ժամանակավորապես Շվեյցարիայի Հանրապետություն մեկնելու թույլատրելու մասին որոշում, անհրաժեշտ բուժում ստանալու եւ լարքի փոխպատվաստում իրականացնելու համար։ Ուրեմն նաև ես հայտարարում եմ, որ ես պատրաստ եմ կանգնել երաշխավոր, որով կհավաստեմ, որ ինքը եթե գնա բուժվի, դրանից հետո կվերադառնա, առավելևս եթե ինքը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքները։ Գլխավոր դատախազը ուրեմն իմ դիմումը միջնորդությունը մակագրում է, ուրեմն գլխավոր դատախազության ազգային անվտանգության մարմինները քննող եւ կիբերհարցագործային գործերի վարչան դատախազ վարչությանը, որի դատախազ Հակոբյանը ուրեմն ինձ պատասխանում է, ակմերժել որ բաներ միջնորդություն ակնհայտ տանիման լինելու պատճառով, բայց միաժամանակ նույն որոշման մեջ գրում է. Հիվանդության պատճառով Սուրեն Գաֆելյանի խափանման միջոցը փոխելու նպատակալմարության հարցը պարզելու համար վարույթ իրականացնող նախաքննական մարմինը ցույցում է տվել առողջապահության նախարարության դատաբժշկական գիտակցական կետում պրակում հազարժողային կարգով դատաբժշկական փորձագրություն իրականացնելու մասին։ Ուրեմն դրանից հետո ես նորից արդեն գլխավոր դատախազի գործողություններ, անգործողությունը վիճարկում եմ դատարանում, այսինքն դիմում եմ դատարանը դեմ գլխավոր դատախազի, որ պարտավորեցնել, որպեսզի գլխավոր դատախազը բավարարի իմ ներմիջնորդությունը, որպեսզի անձը իրական քանորակության հետ կապված խնդիրները անձը ուրեմն մեկնի արտասահման բուժվելու։ Դատարանը ես բազմիցս հայտարել եմ, ազգել եմ հայտարում եմ, որ դատարանները այսօր կամակատարներ են, դատարանների մեծ մասը ինչպես ազգային անվտանգության գործերի քննելու հետ կապված, այնպես էլ գլխավոր դատախազության։ Բնականաբար նույն հիմնավորումները, ես պատրաստ եմ ձեզ մանրամասն ներկայացնել այն հիմնավորումները, ուղղությունը, որոնք որից նշել եմ, ինչպես գլխավոր դատախազին հասցեագրված դիմումում, այնպես էլ դատարանում։ Դատարանը մերժում է։ Դրանից հետո, քանի որ դատաբանի գլխավոր դատախազության վարչությունը, այդ որ ասաց է ազգային անվտանգության մարմինում քննող գործերի հսկողություն իրականացնող վարչությունը հանձնարարություն է տալիս քննիչին նոր դատաբժշկական փորձակենդություն իրականացնելու, և որը նորից իրականացնում է, որին ես նորից կանդրադառնամ ժամանակագրությունը ներկայացնելուց։